Թոփ մուլտֆիլմեր, որը գերել էր միլիոնավոր մարդկանց։ Առաջին մուլտֆիլմը՝ Շրեկը։ Շրեկը պատմում է բարի, բայց բոլորից մեկուսացված հսկայի մասին, որի հանգիստ կյանքը փոխվում է, երբ նա գտնում է փրկելու արքայադուստր Ֆիոնային։ Ճանապարհին նա գտնում է իսկական ընկերություն, սեր և ապացուցում, որ արտաքին տեսքը չի որոշում մարդու արժեքը։ Սա զվարճալի ու սիրված մուլտֆիլմ է ամբողջ ընտանիքի համար։ Երկրորդ մուլտֆիլմը՝ Առյուծ թագավոր։ Պատմում է Սիմբայի մասին, փոքրիկ առյուծի մասին, որ պետք է դառնա թագավոր, սակայն ողբերգությունից հետո նա փախչում է և երկար ժամանակ ապրում է հեռու իր հայրենիքից։ Ժամանակի ընթացքում Սիմբան հասկանում է, որ պետք է հաղթահարի իր վախերը, վերադառնա և պայքարի իր թագավորության համար։ Երրորդ մուլտֆիլմը՝ Փնտրելով Նեմոյին։ Փնտրելով Նեմոյին մուլտֆիլմը պատմում է մի փոքրիկ ձկնիկի՝ Նեմոյի մասին, ով կորում է օվկիանոսում։ Նեմոյի հայրը՝ Մարլինը, շատ վախկոտ է, բայց ստիպված է անցնել երկար ու վտանգավոր ճանապարհ, որպեսզի գտնի իր որդուն։ Ճանապարհին նա հանդիպում է Դորիին, մի ձկնիկի, որ ամեն ինչ մոռանում է, բայց շատ բարի ու օգնող է։